Ձեր կարծիքով Հայաստանում քաղբանտարկյալներ կան։ Ուրիշ այդ գործով չկա։ Քաղբանտարկյալներ կան Հայաստանում։ Բա ոնց չկան, լիքը։ Ովքեր են։ Չեմ կարող ասեմ։ Կան, կան, բայց ինչ իմանամ, չգիտեմ, չգիտեմ։ Ոչ։ Չկան։ Ճիշտ ասած, տեղյակ չեմ։ Ես շատ հեռու եմ այդ բաներից։ Ոչ, չկա, չկա։ Ոչ, չկան։ Առաջ կար, երբ որ Սերժ Քոչարյանն էր։ Не знаю։ Խաբար չեմ։ Լիքը։ Լիքը։ Ովքեր են, գիտեք։ Անուն ազգանունով չեմ կարող ասեմ, բայց լիքն են։ Շատ-շատ ու անմեղ մարդկանց բռնել, ձերբակալել են, որ ոչ մի մեղք չեն կատարել այդ մարդիկ։ Էս հիմիկվա ղեկավարությունը ինչ ղեկավարություն է, կասեք։ Դուրներ գալիս է, ստեղ եք ապրում։ Բնականաբար ոչ։ Իհարկե կան։ Ովքեր են։ Դե այդքան քաղաքականությամբ չեմ, Աշոտյանին գիտեմ, չգիտեմ ճիշտն ասած, որ խորանամ, գիշերները առանձին էլ լավ չեմ քնում, առանձին էլ երկրի վիճակը շատ վատ է։ Դե չգիտեմ, Աստված իրենց հետ, ղեկավարների էլ, քաղբանտարկյալների։ Ձեր կարծիքով Հայաստանում քաղբանտարկյալներ կան։ Դե իհարկե կան։ Ովքեր են, գիտեք։ Ես ճիշտն ասած չեմ կարա պատասխանեմ այդ հարցերին, որովհետև ահագին բաներ կա, որ ես չգիտեմ, էլի տեղյակ չեմ, բայց ես կուզեի ոչ մի տեղ էլ ոչ մի վատ բան չլինի, բոլորը լավ լինեին, երկիրը խաղաղ լինի, երկրի ամեն ինչը շատ կարևոր է մեր ապրելակերպին, մեր ամեն ինչի հետ կապված։ Ես այդքանը հաջողություն եմ ցանկանում բոլորին։ Մելանիա, արի պատասխանի։ Չէ, չէ։ Արի։ Կան։ Թե ոչ։ Ինչի կան։ Կան։ Ովքեր են, գիտեք։ Չէ։ Չգիտեմ։ Չկան։ Չեմ ճանաչում։